Ներդատնային Ղարաբաղում, վիրավորումը ստացել են Ղարաբաղում 2018 թվականի հոկտեմբերից բուժումը շարունակում եմ Հայրենիքի պաշտպանի վերականգնողական կենտրոնում, արդեն երկրորդ այցս է այստեղ, շատ շնորհակալ եմ ողջ անձնակազմին, Հայկուհուն, տնօրին, ամենակարևորը, ֆիզոներին, քույրերին, բոլորին շատ-շատ շնորհակալ եմ. Բոլոր մեր տղաներին ցանկանում եմ առողջություն, բոլորը գան վերականգնողական բուժումն ստանան, առողջանան, վերադառնան իրենց տները։